1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու, կաղա նարդու կեշ խաղերը, Vivaro։ Բարև ձեզ, առաջինն է ուղիղ եթերում, այսօրվա քննարկմանը կմասնակցեն Հայկ Սահակյանը քաղաքացու որոշում կուսակցությունից, Սամվել Պողոսյանը Արդար Հայաստան կուսակցությունից և Արտաշես Խալաթյանը Հանուն Հանրապետության կուսակցությունից, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկ, հայտնի է չէ արդեն, որ Վենետիկի հանձնաժողովը խոստացել է մինչև ապրիլի 20 պատասխանել ընտրական օրենսգրքի փոփոխություններին արձագանքել։ Հիմա դա թույլ տալիս է ենթադրել, որ ամեն ինչ գնում է ընտրությունների անխոչնդոտ, երբ ոչ թույլ չի տալիս, դա հույսեր է ներշնչում, բայց մեզ նման կանխատեսումներ անելու համար այտենց շատ թույլ երաշխիք է, հա, ըստ էության, որովհետև կարևորագույն խոսքը դա կառավարող ուժի, հա, վերջնական որոշումն է, իսկ մենք տեսնում ենք, որ այնտեղ դեռևս խմորումներ են տեղի ունենում։ Ինչի՞ շուրջ։ Կընդունվի այդ օրենսգիրքը, ընտրական օրենսգիրքը թե կընդունվի, թե չի ընդունվի, հա, դեռևս անգամ վարչապետի մակարդակով երբ որ ասվում է, հա, որ նրանք հակված են, որ ընտրական օրենսգիրքը պետք է փոխվի, ես վստահություն չունեմ, որ կփոխվի, որտեղ մենք գիտենք, որ շատ հանգիստ մեկ էլ կարող է այդ որոշումը բեկանվի։ Այնպես որ ես լիահույս եմ, որ կփոխվի, բայց սպասում տեսնենք փոխվի թե չի փոխվի։ Դե առաջին անգամ մենք կունենանք համամասնական ընտրակարգով ընտրություններ, հա։ Ունես որևէ առարկություն Արտաշես այստեղ ինչ։ Ես կարծում եմ, որ համամասնական ընտրակարգի անցումը դեռ շատ վաղուց պետք է տեղի ունենար եւ մեզանում այդ ձայն բերողի արատավոր ինստիտուտի կայացումը մեծապես պայմանավորված էր մեծամասնական ընտրակարգի գոյությամբ։ Իհարկե, աստիճանաբար այդ մեծամասնական տեղերի թիվը քչանում էր, նախքան 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները 90 համամասնական եւ 41 մեծամասնական պատգամավորական տեղեր կային խորհրդարանում, սակայն 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո չվախենամ ասել մի խայտառակ ընտրակարգ սահմանվեց ընտրական օրենսգրքով, որով փաստացի այդ հարաբերական նվաճումը, որ գնալով մեծամասնական պատգամավորական տեղերը պակասում էին, փաստորեն կասեցվեց եւ ըստ էության մենք ունենք խորհրդարան, որտեղ պատգամավորների 50%-ը ընտրվում է մոտավորապես, այսպես կարող ենք ասել, համամասնական ընտրակարգով, 50%-ը փաստացի մեծամասնական ընտրակարգով, որը քողարկվում է այսպես ռեյտինգային ընտրակարգի այս շղարշի ներքո։ Ես կարծում եմ, որ սա իրոք քայլ առաջ կլինի, ընտրությունները բառիս բուն իմաստով քաղաքականացնելու ուղղությամբ, այսինքն այդտեղ անձերի տարը հնարավորինս չեզոքացնելու առումով, եւ այստեղ ես անգամ ընտրական օրենսգրքի մնացած դրույթների փոփոխությունը չէի կարևորի, եթե դա ռիսկի տակ դնի համամասնական ընտրակարգի փոփոխությունը, որովհետև կան շշուկներ կամ այսպես տեղեկատվություն է սպրդվում, որ մյուս ընդդիմադիր ուժերը կարծես թե համաձայն չեն մնացած կարգավորումների փոփոխության առումով, այո, նաև խորհրդարանական, քանի որ օրինակ այնտեղ կա բարեգործության վերաբերյալ կարգավորումների խստացում, իսկ մենք գիտենք, որ Հայաստանում կա մի շատ խոշոր ուժ, որի գործունեության առանցքային ուղղություններից մեկը բարեգործությունն է, ինչու՞ չէ, կա վարչական ռեսուրսի մասին կարգավորում, որը ինձ թվում է ոչ մեկին այսօր, այսինքն ոչ խորհրդարանական ընդդիմությանը, ոչ իշխանությանը, ոչ անգամ որոշ արտախորհրդարանական ընդդիմությանը ձեռք չի տալիս։ Հա, բայց ես այսպիսի տեղեկատվություն կար մամուլում, ես ծանոթացել եմ, որ կոմպրոմիսային տարբերակային է, որ ընտրական օրենսգրքից միայն համամասնական ընտրակարգի շուրջ է կոնսենսուս կայացել եւ այստեղ մի բան եմ ցանկանում նշել, որ այդ վարչական ռեսուրսի մասով արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերից անգամ օրինակ հանրապետական կուսակցությունը հաստատապես դեմ կլինի, քանի որ թիմերի մեծ մասը այսօր գտնվում է հանրապետական կուսակցության քաղաքական վերահսկողության ներքո, այսինքն այստեղ կարծես թե այսպես ասենք մինիմալ կոնսենսուսը ընտրակարգի շուրջ է եւ ես կարծում եմ դա էլ կարելի է մեծ նվաճում համարել։ Հիմա լսենք Արդար Հայաստանը ունի որևէ առարկություն կամ այս ընթացքը բխում է ձեր շահերից։ Իհարկե բխում է, մենք
Արդեն մի ամսից ավելի հայտարարում ենք, որ ճիշտ է համամասնական ընտրակարգի անցնել է ամբողջությամբ եւ ինչպես գիտենք, բոլոր մեր քաղաքական ուժերն էլ ժամանակին Հայաստան մեղած գրեթե բոլորն էլ գտնում են, որ ճիշտ է համամասնականն է, բայց ամեն մեկը ինչ-ինչ շահերից ելնելով ժամանակին խոչընդոտել են դրան անցնել, այսինքն եղել իշխանություն, չեն ցանկացել, այդ չեմ սխալվում 2018-ի ընտրություններից խորհրդանական ընտրությունից առաջ փորձ արվեց, բայց նախին խորհրդանը էլի չցանկացավ անցնել, հա տեսեք հիմա նորից վատը ինչն է, որ եկել ենք ընտրությունների նոր ենք այդ մասին մտածում։ Այս իշխանությունը արտահերտ ընտրությունների, տեսեք մեր իշխանությունները, այսօրվա իշխանությունները, հա փորձ արեցին 18 թվականի վերջին փոխել չստացվեց, ընտրություններ կազմակերպվեցին, բայց հա 2-3 տարի անցել, երբ որ արտահերթի առաջ են կանգնած, նոր են մտածում, ինչի՞ պետք է վերջի պահին մտածեն։ Հա, պետք է ավելի շուտ մտածեն եւ անցնեն։ Այդ ընտրակարգով գնայինք, միգուցե այլ լիներ։ Հայկ ավելի հավանական են նախ ընտրական լարումները, թե հետընտրական, ինչ ես կարծում։ Եվ այս ընտրությունները շատ հետաքրքիր յուրատկություն ունեն, հա մենք հանրությունը սպասում է, որ այս քաղաքական ճգնաժամը ընտրություններով մարելու է, բայց ցավոք սրտի այդպես չեն կանխատեսումները համենայն դեպս այդպես նման կանխատեսում անելու համար որևէ հիմքեր չկան անելու։ Ինչու որտեղ ընտրությունները դեռ չսկսած մի խումբ ուժեր արդեն իսկ հայտարարում են, որ ընտրությունները կեղծվելու են։ Նրանք իրենց համար պարարտ հող են ստեղծում հետընտրական զարգացումների, հերթական Բաղրամյանը փակելու եւ նման զարգացումների համար, ինչը լավ ուրիշ չէ, հա, կամ ինչ-որ լավ բան չի հասցնելու։ Բացի այդ, մենք տեսնում ենք, որ դեռ ընտրությունները չսկսված, հենց ընտրական օրենսգիրքի հետ կապված խորհրդանական ուժերը, հա, կարծես թե այդ ընտրական օրենսգիրքի շուրջ, համամասնական եւ մեծամասնական անցնելու շուրջ վերջին պահին իրենց դժգոհություն են հայտնում, իսկ ինչպես իմ գործընկերներն ասացին, այն ասոցքում դեռևս 18 թվականին նրանք համաձայնության էին եկել, քաղաքական համաձայնություն էր ձեռք բերվել, որ պետք է գնանք համամասնական ընտրակարգով։ Հիմա տեսեք, քաղաքական է արդյոք այդ նրանց այս հիմա այս երկու ուժերի կամ ավելի ճիշտ ուժերից մեկի է, որտես վճռական պայքարում է, որպեսզի ընտրական օրենսգիրքը չմնա, դեռևս մեղադրանք է, հա, հնչեցնում, որ ասում ընտրություններից առաջ դուք ապակայունացնում եք իրավիճակը եւ այլն։ Այո, լուսավոր Հայաստանը։ Տեսեք, եթե զուտ քաղաքական դիտանկյունից նայենք, հա, այդպես արժեքային, եթե քաղաքական պայքար է գնում, լուսավոր Հայաստանը։ Բայց լուսավորը մշտապես արտահայտվել է հոգուտ համամասնական։ Ես կոնե հիշում եմ դրան։ Այո, բոլորս ենք հիշում այդ մասին։ Բայց այդ քաղաքական ընդդիմությունը, հա, որ նրանք պիտի մի կերպ հակադրվեն, չէ՞։ Հակադրվելու քանի որ այլ բաներ չկան, որովհետև իմ քայլը եւ լուսավորը նրանք երկուսն էլ նեոլիբերալ, հա, արժեքային տիրույթում գտնվող քաղաքական կուսակցություն են, դե մի բանի շուրջ պետք է ինչ-որ արժակատում լինի, թե չէ։ Դրա համար sense ինչ-որ առիթներով փորձում են բան անել։ Սա քաղաքական դիտանկյունից, բայց երբ որ գալիս ենք խորքային շահերին ենք հասկանում, հա, մենք կարծես թե որոշակի զարգացումներ թույլ են տալիս մեզ պնդումներ անել, որ լուսավոր Հայաստանը ամենայնիվ, հա, իր նախնական հաշվարկներում ընտրություններին պատրաստվելիս մեծամասնականով, հա, որոշակի համաձայնություններ է ձեռք բերել, միգուցե ինչ-ինչ դերակատարների եւ այլն, եւ հիմա չի ուզում այդ չի իմացել, որ կփոխվի ընտրական օրենսգիրքը այս պահին, երևի դրա համար։ Լավ, ինչ որ է, մի քանի դետալների վրա ուշադրություն դարձնենք, լրահոսից ես առանձնացրել եմ, դա այն է, որ ռազմական դրությունը վերացվեց 3 Արտաշես եւ այսօր էլ ընդունվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության օրինագիծը պետական դավաճանության համար 15-20, գիտեմ ում եմ հարցը ուղղում էլի, 20 տարվա ազատազրկում կամ անգամ ցմա։ Հիմա սրանք պարզ նորություններ չեն ըստ իս եւ դժվար է այն ներքաղաքական կոնտեքստից դուրս դիտարկել, ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ ռազմական դրության վերացումը ճիշտ քայլ էր իշխանության կողմից, քանի որ նախ մենք տեսնում ենք, որ Արցախյան հակամարտության շուրջ զարգացումները թևակողում են քաղաքական գնալով ավելի թևակողում են քաղաքական հարթություն եւ ռազմական դրության պահպանումը օր ավելի նոր շահարկումների տեղիք էր տալու, քանի որ մենք գիտենք, որ ռազմական դրության ժամանակ վարչապետին իմպիչմենտ վարչապետի նկատմամբ իմպիչմենտի գործընթաց հարուցել սահմանադրորեն հնարավոր չէ եւ սա կարող էր ընդդիմադիրների կողմից շահարկման պատճառ դառնալ, այսինքն սա կարող էր ընկալվել որպես այ իշխանության թուլության նշան, որը վախենում է
սեփական շարքերի պարակտումից դրա համար ռազմական դրությունը չի հանում, հատկապես որ ել եմ ասում արտաքին քաղաքական տիրույթում իրավիճակը գնալով ավելի ու ավելի տեղափոխում է քաղաքական դիվանագիտական դաշտ։ Այստեղ իշխանությունը շատ կարևոր քայլ կատարեց եւ կարելի է ասել ուրեմն ընդդիմության որոշակի հատվածի զրկեց այդ շահարկման շատ կարևոր հաղթաթղթից, որը որ արդեն քանի ամիս չնայած որոշ գեներալներ քաղաքական դիսկուրսին միջամտելու փորձեր անում էին եւ հիմա էլ ցավոք սրտի թեև դատական եղանակով բայց շարունակում են այդ քաղաքական գործընթացները, ինչը ես կարծում եմ շատ վատ երևույթ է եւ պատիվ չի բերում գեներալիտետին, բայց միով բանիվ կարող ենք ասել, որ այդուհանդերձ իրավիճակը քաղաքական հուն տեղափոխելու, բացառապես քաղաքական հուն տեղափոխելու տեսանկյունից սա շատ կարևոր քայլ էր, այսինքն իրավիճակի այդ լարումը փոքր-ինչ պարզվեց։ Ինչ վերաբերում է պետական դավաճանության մասին էս օրինագծին, իրականում որպես իրավաբան նշեմ, որ ես դրանում որևէ վատ բան չեմ տեսնում, հատկապես հաշվի առնելով Հայաստանի արտաքին քաղաքական եւ անվտանգային խոցելիությունը նման հանցակազմի ներքո ուրեմն հետապնդվող ուրեմն անձանց նկատմամբ պատասխանատվությունը պետք է լինի առավելագույնս։ Քաղաքական մթնոլորտումի ինչ է շրջանը։ Հիմա դառնանք քաղաքական է։ Իրավական առումով ես այստեղ խնդիր չեմ տեսնում եւ ես կարծում եմ անգամ որ որպես անգամ խորհրդանշական քայլ կարելի էր 3 ուժերի կողմից համախոհության պես օրինագիծը ընդունել, այսինքն ես չեմ կարծում որ որևէ ուժ կարող է օրինակ հանդես գալ, որևէ քաղաքական ուժ հանդես գալ, ասենք պետական դավաճանության համար մեղադրվող անձի այսպես իրավունքների պաշտպանության տեսանկյունից եւ ասել որ ՑՄ ազատազրկումը չափազանց խիստ պատիժ է նման անձանց համար, ոչ իհարկե, բայց իհարկե այստեղ կա ներքաղաքական ակնհայտ կոնյունկտուրա, քանի որ ընդդիմադիր որոշ շրջանակներ փորձում են առաջ տանել այդ պետական դավաճանության թեման, այն էլ մանիպուլացնելով այն փաստացի առկա տեղեկատվությունից վերցնելով միայն այն մասը, որը կարող է ծառայեցնել իր նեղ քաղաքական շահերին, այստեղ փորձ է արվում ցույց տալ, որ ահա տեսեք, մենք առաջ ենք քաշում առաջարկում ենք մի օրինագիծ, որով դատապարտվելու է այս իշխանությունը իշխանափոխությունից հետո։ Հաշվարկը իհարկե սա է, բայց ես կարծում եմ, որ իշխանությունը պետք է վեր կանգնի այդ ուրեմն այդ քաղաքական շանտաժից, այսինքն չտրվի այդ սադրանքներին եւ օրինակ չմերժի այդ օրինագծի ընդունումը, այլ հակառակը ցույց տա, որ ինքը եւս համաձայն է, որ պետական դավաճանություն կատարած անձին կանկախ իրենց քաղաքական եւ այլ պատկանելությունից պետք է կրեն պատասխանատվություն եւ դրանով, ինչպես եւ ռազմական դրությունը հանելու հարցի շուրջ, այս հարցի շուրջ էլ նման քայլ կատարելով նրանք կարող են եւս մի խաղաթուղթ վերցնել ընդդիմության ձեռքից։ Մանավանդ որ Արտաշեսի ասացի ֆոնին այսօր անվտանգության խորհրդի քարտուղարը այսպիսի մի միտք է հայտնեցվել, զինված ուժերը պետք է պատերազմի մասին զեկույց պատրաստեն Օնիկ Կասպարյանի գլխավորությամբ, հա։ Ես այս միտքը առանձնացրեցի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս մեր դիտարկման հետ ուղիղ կապ ունի այս արտահայտությունը։ Իհարկե շատ կարևոր է, որպեսզի զինված ուժերը իհարկե զեկուցագիր պատրաստեն, թե ինչ է կատարվել, ես հասկանում ոչ ոք դեմ չի, որ մենք շուտ ծանոթանանք պատերազմի մասին ճշմարտությանը։ Տեսնում ենք, որ Օնիկ Կասպարյանը, փաստորեն այսպես ասենք, ընդդիմադիր է դարձել, այս իշխանության մարդը չի այսօր։ Հետևաբար, եթե այս իշխանությունները իսկապես դավաճանության մեջ մեղադրում են, ինչպես փողոցում կանգնած որոշ ընդդիմադիրներ են ասում, դա շատ հեշտ կլինի բացահայտելը։ Ճիշտ չէ, որ նա ամեն ինչի ականատեսն է եղել։ Հետևաբար այսօրվա իշխանությունները նրան տալով այդ հնարավորությունը, որ ինքը զեկուցի, ինքը ներկայացնի ինչ է կատարվել, իրենք փաստացի վստահ են, որ իրենք մեղք չունեն հավանաբար։ Դա կարևոր քայլ է եւ պետք է մենք իհարկե հասկանանք նաև ինչ է կատարվել եւ նույն դավաճանություն բառը, որ անդադ ասում են, հասկանանք դավաճանությունը որն է, որովհետեւ այսօր այնքան էժանացրել են այդ բառը, ամեն ինչն այնքան դավաճանություն են խառնել այդ բառը, մարդը չեն հասկանում դա ինչ է, սովորական բառ է դարձել։ Իսկ պետական դավաճանությունը դա ամենամեծ հանցանքն է։ Այո։ Նման մարդկանց չպիտի ներեն ոչ միտեղ։ Այո։ Հա։ Իսկ հիմա ամեն մեկը աչ ու ձախ ասում է դու պետական դավաճան ես։ Դու դավաճան ես։ Ու այս ազգի մեջ եթե նայենք հավատանք մենք մյուսներին, մեր ազգի 99% դավաճան է դուրս գալիս մինիմումը։ Այո։ Հիմա շատ կարևոր է, որպեսզի ինչպես նշեց ինքեր Արտաշեսը, շատ կարևոր է, որ իհարկե պետական դավաճանության մասին օրինագիծ ընդունվի, ես կողմ եմ դրան։
Շատ լավ առաջարկություն է եւ չպետք է տրվեն մյուս քաղաքական ուժերն, որ եթե այս մի կուսակցություն է առաջարկել, ինչու կողմ լինեն կամ եթե լավ բան է առաջարկում, պետք է կողմ գնալ նաև։ Հա նաև մեր քաղաքական համակարգում մի հատ երևույթ առաջ է եկել, որ անդիմադիրները ինչ առաջարկում են, եւ դա տասնամյակներ շարունակ նույնն է, նույնիսկ եթե իրենք համաձայն են շատ լավ է, չէ, քանի որ նրանք են առաջարկել, մենք չենք ընդունի։ Պիտի մենք առաջարկենք, ինչ են առաջարկում։ Հայկ մանավանդ որ կա վտանգ, որ ամբողջ նախընտրական քարոզարշավը կանցնի այդ դիսկուրսի, չէ։ Դու դավաճանը չէ, դավաճանը դու ես։ Անցներում թողնելով հիմնականը, չէ, ընտրությունները ինչու են հասկանում են, որ բոլորը հասկանա, թե ինչպես պետք է ազատվել ճգնաժամային այս թնջուկից։ Նախընտրությունները անցկացում են նրա համար, որովհետև կառավարող ուժը կորցրել իր լեգիտիմությունը, հա, այն ահռելի 80%-անոց լեգիտիմությունը, որ ունեն, հիմա չունի։ Եվ բացի այդ, պատերազմում պարտված վարչապետը, հա, չէ, քննարկում է դիսկուրսը, շատ արդեն երկար ժամանակ, պետք է հրաժարական տար եւ հրաժարական չի տալիս։ Հիմա որպեսզի հասկանանք ով իրավունք ունի կառավարել, հա, հետագայում այս հետ պատերազմային իրականության մեջ Հայաստանում, պետք է քաղաքացին որոշի, հետեւաբար դրա համար ընտրություններն են։ Բայց այստեղ մի փոքրիկ դիտարկում է կապված այն մասով, որ Օնի Գասպարյանին հնարավորություն է տրվել։ Օնի Գասպարյանը պատերազմի ժամանակ ինքը գործող շտաբի պետ են, հենց նա էր եւ իրենից բացի ուրիշ ոչ ոք, հա, իրավունք չուներ այդ զեկույցը կազմելու։ Սա ոչ թե ներքաղաքական պրիզմայով պետք է նայենք քաղաքական իրողությունների, այլ զուտ ռազմական, հա, այդ մարդը ինքը պատասխանատվությունը ինքն է կրել։ Հա, իրավական եւ ռազմական ամբողջ պատասխանատվությունը իր վրա է, քաղաքական պատասխանատվությունը կառավարող ուժի վրա է։ Հետեւաբար այդ մարդը իրավունք ունի եւ նա պարտավոր է այդ զեկույցը ներկայացնել հանրությանը։ Սա մեկ, երկրորդը, որpիսի ընտրությունների ժամանակ, հա, որևէ շահարկման դա չի ենթարկվի, ես վստահ եմ, որ այս զեկույցը նմանատիպ զեկույցներ նաեւ հետընտրական, հա, պրոցեսներից այս հետո նաեւ լինելու են տարատեսակ քննարկումներ, հանձնաժողովներ, որտեղ մենք խորքային առումով պետք է հասկանանք իրականում ինչու մենք պարտվեցինք։ Անկախ ամեն ինչից պետք է մթնոլորտը մաքրել այդ կասկածանքից։ Այո, մթնոլորտը մաքրելու համար պետք է արդարացիորեն այդ ամեն ինչը բոլոր խնդիրները վերհանվեն, ոչ թե փորձենք հա ծածկել, չգիտեմ ինչ անել։ Խնդիրները պետք է վերհանենք եւ դրանց աչքերի մեջ ուղիղ նայենք եւ լուծենք։ Ես մի լրացում անեմ գործընկերոջից, մի արժեքորեն համաձայն եմ եւ ավելին ասեմ, զինված ուժերի մարտունակության, արհեստավարժության եւ ընդհանրապես զինված ուժերում տեղի ունեցող պրոցեսների ուսումնասիրությունը ես կարծում եմ պետք է սկսել 2016 թվականի քառորյայից, այսինքն այդ զեկույցն, որը որ ազգային ժողովում պետք է քննարկվեր, սակայն ուշանում է հասկանալի պատճառներով այս ամբողջ քաղաքական հետ։ Հա, էլի քննարկման process-ը ազգային ժողովում չի սկսվում հասկանալի այս քաղաքական process-երի պատճառով շատ կարևոր նշանակություն կարող է ունենալ, որովհետև լույս կսփռի մեր առաջին պարտության վրա, ինչքան էլ որ մենք այսպես հայրենասիրական պաթետիկ ձևով ասենք, մենք չենք պարտվել, երրորդ նախագահը ասում է մենք անգամ հաղթել ենք եւ այլն, մի կողմ դնելով այն թե հա ասում են դե մենք կարող ենք ավելին կորցնել, կորցրեցինք այսքան, բայց ընդունում են, չէ՞ որ կորցրել են այսքան։ Հիմա հարց է առաջանում, եթե ուրեմն այս իշխանությունն է ըստ որոշ ընդդիմախոսների բանակին հասցրել այս օրի, լավ 2016 թվականին այս իշխանությունը չի եղել կառավարող ուժ։ Ինչու է այդ դեպքում 2016 թվականի 4 օրվա ընթացքում մեր զինված ուժերը բավականին մեծ տարածքային եւ մարդկային կորուստներ տալով փաստացի միմիայն Ռուսաստանի օպերատիվ միջամտության շնորհիվ կարելի ասել փրկվել է շատ ավելի վատթար իրավիճակից։ Եթե մենք բացառում ենք, այո, եթե մենք բացառում ենք, որ քաղաքական ղեկավարությունը կարող էր որոշակի այլ process-ների մեջ ներգրաված լինել, որի մասին քանի որ ես ապացույց չունեմ, չեմ ցանկանում բարձրացնել, այո, այդ դեպքում ուրեմն զինված ուժերը պետք է պատասխանեն այն հարցին, թե ինչու երկու տարբեր գերագույն գլխավոր հրամանատարների օրոք զինված ուժերը արձանագրում են նման խայտարակ ուրեմն ձախողում։ Եթե մենք անգամ փորձենք այդ 4 օրվա մեր կորուստները բազմապատկենք, այդ 44 օրվա վրա մոտավորապես ստացվում է այն ինչ որ հիմա մենք ունենք, հա, ցավոք սրտի, այսինքն այնտեղ ինչքան էր 100-150 զո, հիմա բազմապատկենք դա 44-ով, մոտավորապես գալիս է այդ նույն թիվը, այսինքն դա նշանակում է որ զինված ուժերը առնվազն որոշակի շատ լուրջ թերացումներ ունեն թե կառավարման առումով, թե սպառազինության առումով, թե մատակարարման առումով եւ թե շատ այլ առումներով եւ եթե մեր այս դիտարկումները թյուր են, ապա դրա ապացույցը կարող է լինել միայն խորհրդարանում
քառորյա պատերազմի հետ կապված է զեկույցի ուրեմն այսպես համալիր քննարկումը դրանից հետո պետք է լինի քննիչ հանձնաժողով, որը կքննի այս պատերազմի ընթացքում զինված ուժերի վիճակը եւ ընդհանրապես պատերազմի ընթացքը եւ ինչու՞ չէ քրեական հետապնդման մարմիններն էլ համապատասխան հիմքերի արկայության պարագայում այ կարծեմ վարչապետ ասեց մոտ 1000 քրեական գործ է քննվում այս պատերազմի հետ կապված, գուցե 5000 է պետք քննել, բայց նաև քրեական հետապնդման մարմիններն կկարողանան քրեաիրավական առումով լույս սփռել այս իրավիճակի վրա, որովհետև գիտեք, այսպեսի մի բան է ստացվում, հա, փաստորեն զինված ուժերը իմ մոտ այսպեսի տպավորություն է, որ զինված ուժերի որոշակի սեգմենտ լավագույն պաշտպանությունը հարձակումն է ուրեմն այսպես սկզբունքով, պարզապես նախահարձակ է լինում ուրեմն խուսափելու սլաքավարի այդ ուրեմն բանից կարգավիճակից կամ սեփական զախողումների վրա լույս սփռվելու այդ հեռանկարից։ Իսկ որպեսզի մենք նման պնդումների հիմք չունենանք, պետք է զինված ուժերը ոչ թե քաղաքականությամբ զբաղվեն եւ ընկնեն դատարանների դռները, այլ ես կարծում եմ, որ պետք է իրենք եւս նպաստեն, որպեսզի հասարակության մեջ այդ շատ վտանգավոր այդ որոմը պարզապես չեզոքացվի կասկածամտության։ Բան էլ ես լրացրել էլի այս խոսքի հետ կապված, որ մեր երկրում չկա պատասխանատվության հարց, այսինքն ոչ ոք մինչև այս 30 տարվա պետություն ենք, բայց շատ գուցե հազվադեպ դեպքեր հիշենք կամ չհիշենք, որ մարդը պատասխանատվության է ենթարկվել իր չարասների համար, իր պաշտոնը ինչ պետք է անել եւ չի արել։ Այո, մենք տեսնում ենք բանակում, ինչպես նշեց, 16-ին որոշակի պարտություն ենք կրել, թե հիմա հաղթանակ ա եղել, ինչ որ կորուստներ ենք ունեցել, ոչ մեկ պատասխանատվություն չի կրել։ Այսինքն ինչու՞ մեր բանակը համապատասխան զենք չուներ, ինչ ենք այստեղ նահանջել, ինչի չենք կանգնել եւ այլն։ Նույնը այսօրվա համար, հա, պետք է պատասխանատվություն լինի։ Այս ովքեր են պատասխանատու, որ մեր բանակը օրինակ անօթաչներ չունի կամ դրանց դեմ կռվող միջոցներ չունի։ Ո՞վ է պատասխանատու։ Մենք չենք, չէ՞ պատասխանատու։ Այսինքն այդ վարչության պետեր են, փորձագետներ են, չգիտեմ, ովքեր են աշխատում այնտեղ, պետք է պատասխանատվություն լինի։ Շատ որը չկա մեր արդարության, որպեսզի նյութը ամբողջականացնենք, հա։ Իմ գործընկերները ասում են, որ բանակը սկսեց զբաղվել քաղաքականությամբ, ուզում հիշեցնել, որ վարչապետը հենց ինքը բանակը մտցրեց քաղաքականության մեջ, հա, ամբողջ մեղքը բարթելով հենց գեներալիտետի վրա, չէ՞։ Սկզբում նախասեց, որ այնտեղ բանը դավաճանություններ են եւ այլն կամ նրանք պատրաստ չեն եւ այլն զենքի տեսակն եւ այսինքն վարչապետը իր վրա չվերցնելով պատասխանատվություն ամբողջ մեղքը գցեց նրանց վրա, բայց այս պարտությունը սա ոչ միայն ռազմական, սա ռազմաքաղաքական պարտություն էր։ Այդ որոշումները, որ կայացվել են, այո, որոշումները, որ կայացվել են վերջին 20 տարիներում, թե ինչպիսի զենք պետք է գնենք, որ երկրից մենք պետք է, պաշտպանության նախագահ գեներալը չի ասում, մենք պարտավոր ենք միայն Ռուսաստանից, ասենք Չինաստանից շփվենք կամ եւ այլն, չէ՞։ Դա քաղաքական մակարդակում է այդ որոշումը կայացվել եւ հիմա ստացվում է այնպես, որ այդ մարդիկ, ովքեր հա հենց այդ հիշում եք Օնի Գասպարյանը այդ իրենց ըմբոստությունը, որ այս շտաբ պետը իր խոսքում ասում էր մենք քաղաքացիների հետ մենք կանգնել ենք քաջաբար կռվել ենք ինչքան որ ունենք հնարավորություն, սա է եղել մեր հնարավորությունը, ով է ստեղծել այդ հնարավորությունը, քաղաքական ղեկավարությունը, այնպես որ բերեք այդ պատասխանատվությունը հավասարապես կիսենք, ոչ թե միայն ասենք, ասենք։ Չէ, ես դրա համար հատուկ շեշտում եմ, որ պետք է լինի ոչ միայն քրեական գործերի հարուցում եւ այլն, այլ որպեսզի քաղաքական գնահատական տրվի այս ամբողջ իրավիճակին, պետք է հենց խորհրդարանական հարթակում քննել եւ քառորյա պատերազմի անցքերը եւ այս ցավալի Արցախյան երրորդ պատերազմի պարտության պատճառները հենց քաղաքական մակարդակում, որպեսզի հասկանանք զինված ուժերը պրոֆեսիոնալ մակարդակում ինչպիսի թերացումներ ունի քաղաքական ղեկավարությունը, ինչպիսի թերացում, որտապես այն նույն ուրեմն մակետով, որով որ քննվել է 16 թվականի այս ամբողջ իրադարձությունների շղթան, բավականին հաջող ես կարծում եմ, գոնե որքան որ ինֆորմացիա է տրամադրվում, նույն ձևի էլ պետք է 2020 թվականի իրադարձությունները քննվեն, բայց եւ ապահովի դրա անաչառ քննարկումը խորհրդանում, այսինքն չմնա կաբինետներում։ Օրինակ այսօր 2016 թվականի դեպքերը կարծես մոռացության են մատնվել եւ մնացել են կաբինետներում ինչ որ փաստաթղթերի տեսքով, բայց մեզ պետքա 16 թվա, որովհետեւ մի քանի հրապարակախոսներ կան, որոնց հետ ես համաձայն եմ, որոնք գտնում են, որ 2020-ը դա 2016-ի շարունակությունն է, նաեւ արտաքին քաղաքական կոնյունկտուրայի իմաստով եւ դրանց ուրեմն զուգահեռ անգամ համատեղ քննարկումը
թույլ կտա ամբողջական պատկեր ստանալ այս 4-5 տարվա իրադարձությունների վերաբերյալ։ Ուղղակի ես ասեմ, որ նախ երկու խնդրի շուրջ էլի, նախ 2020-2016-ի շարունակությունը, 2016-ին 1994-ի շարունակությունը, մենք պիտի հասկանանք, որ մեկ ուղղակի մասն ենք խոսում, մենք խոսում ենք մեկ պատերազմի մասին, որը չի ավարտվել մինչև այսօր։ Եթե մենք դրանք կտրում ենք, առանձին ենք դիտարկում, արդեն դա սխալ է։ Դա մեկ պատերազմ է եւ մենք սխալներ ենք արել։ Եվ երբ որ ես խոսում եմ պատասխանատվության մասին, երբևէ չեմ ասում զինվորների միայն զինվորները, զինվորականության։ Խոսքը գնում է քաղաքական ղեկավարության պատասխանատվության մասին, խոսքը գնում է տնտեսական բլոկի պատասխանատուների համար, ինչա մեր տնտեսությունն է վիճակին, խոսքը գնում է արդարադատության համակարգի պատասխանատուների համար, երբ որ ես ասեմ պետք է մարդիկ պատասխանատվություն կրեն իրենց արած չարածի համար, վերաբերում բոլոր բնակավարերին։ Այդ ուսուցչին, որ լավ չի դաստիարակի, այսինքն ամենը մի փոխկապակցված շրջան է։ Այստեղ առանձին այնպես չի որ ամեն ինչ լավ է, միտեղ զինվորականությունը պարտվեց, չի կարող այդպեսի բան լինել։ Բայց բոլոր բնակավարներում մենք ձախողում ենք, զինվորականությունը ոնց կարող է ձախողված երկրում, ամեն ինչում ձախողված բնակավարում հաղթել։ Մենք իմիջիալս այդպեսի պատրանք ունենք, որ ասում ենք, այ թեկուզ ամեն ինչ մեր երկրում վատ է, բայց այդ բանակում ամեն ինչ լավ է, բայց դա իրականում պատրանք է, այդպեսի բան չի կարող լինել։ Եթե ավելի խորը նայենք, դա արդեն մեր հաջորդ հանդիպմանը հավանաբար կանենք կամ մեկ այլ առիթով, մենք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ ասում էինք, որ հաղթանակ, մարտունակ բանակ, տարածաշրջանի միակը, այսինքն ներսը ինչով էինք կերակրում, բայց դրսում գնում էինք բանակցում, թե կարող ենք այսքանը հետ տալ եւ հարցը փակել, չէ՞։ Արշակի եւ շապուհի առասպելն է։ Դե տեսեք, դա այնպեսի մի վտանգավոր սահմանագիծ է, որ դա էլ պետք է պարզել, էլի։ Ինչի էինք դրսում բանակցում եւ ոչ ոք չէր իմանում, ասում էին, չէ՞, բանակցությունների մասին գիտեն 2-3 հոգի։ Հա լավ, 2-3 հոգին գիտեին, բայց ուրեմն պետք չէր ներսին կերակրել հաղթանակով եւ չասել դրսում ինչ ենք բանակցում։ Դա մեկ ուրիշ անգամ կխոսենք, եզրափակում ենք արդեն բոլորը կմասնակցեն այս ընտրություններին, դատելով այն մթնոլորտից, որ ուզում է պարզել այս պղտորությունը վերջը ով է եղել։ Չեմ կարծում, որ բոլորը կմասնակցեն, համենայն դեպս կան ուժեր, օրինակ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ իրենք կմնան իրենց քաղաքական խրամատներում, հա, այսինքն իրենք որն է իրենց խրամատը, երբ որ Վազգեն Մանուկյանը պետք է վարչապետ լիներ, չէ, իրենք պետք է կազմակերպեն ընտրությունները, այլապես նրանք չեն մասնակցի, օրինակ իրանք չեն մասնակցի այն ուժերը, ովքեր հստակ, այս վերջին սոցիոլոգիական հետազոտությունների արդյունքում, որը տարբեր ուժեր կազմակերպեն, նրանք տեսնեն, որ ունեն 0.5 ինչից մինչև 1% ձայն, այսինքն իրատեսական չէ նրանց որոշ որևէ քվե ստանալու հնարավորությունը եւ այլն, բայց կմասնակցեն այն ուժերը, ովքեր ասելիք ունեն կամ կմիավորվեն այն ուժերը, ովքեր միայնագնալու շանսը չունեն։ Ախր 0.1 գումարը 0.1 տես 10 0.1 1% էլ չի անում։ Մայրամեն ինչ անեն։ Ռեալ պետք է գնահատեն իրենց հնարավորությունները։ Կուսակցություն կա էլի, եթե դες 100 կանց կարծեմ ինչ ընտրությունները։ Ինչ ծանր վիճակում է լինելու։ Բայց թող մասնակցեն, ես կողմ եմ մասնակցությանը, բոլորը պետք է հնարավորություն ստանան մասնակցելու եւ քաղաքացին պետք է լայն ընտրության հնարավորություն ունենա։ Մասնակցությունն էլ է ճշմարտություն բացահայտում։ Իհարկե, նրանք պետք է ասելիքը պետք է բարձվի, չէ։ Ի վերջո ես ընտրական օրենսգիրքը եթե այնուամենայնիվ փոխվի, ինչը շատ կարևոր նախադեպ կլինի, էլի շատ կարևոր բան է, որովհետեւ այդ լավ տղաների ընտրությունից մենք ի վերջո գանք քաղաքական գաղափարական միակ ցուցիչն է, որ աշխարհի որ երկիր ուզում է գնացեք։ Այո, բայց թե ինչպես է դուրս ստանում, չէ՞, միտեղ գարեն մորթում եւ հանուն լավ ընկերների աղբյուրության այդ քվեն ստանում են, միտեղ ստանում են, ասենք, վաղվա Հայաստանի դեմա ռեյտինգային որ դուրս գա, գարը արդեն մի հոգու համար չեն կարող մորթել, պետք է մի կուսակցության համար մորթեն։ Լավ, այսքանը շնորհակալություն Հայկ Սահակյան, Սամվել Պողոսյան, Արտաշես Խալաթյան քննարկման մասնակիցներն են։